Հրապարակի իմը գրում է. Քաոսային իրավիճակ է ստեղծվել Մաշտոցի պողոտայում։ Տեղի ունեցել վթար, որի հետևանքով հանրային տրանսպորտը չի կարողանում առաջ շարժվել։ Տասնյակ մարդիկ կանգառներում սպասում են, սակայն խնդիրը չի լուծվում։ Պարզվեց, որ տրոլեյբուսի էլեկտրալարերից մեկը պոկվել ընկել էր ընթացքի մեջ գտնվող մեքենաներից մեկի վրա, ինչի հետևանքով էլ նման իրավիճակ է ստեղծվել։ Ավտոբուսներն ու տրոլեյբուսը շրջափակման մեջ են հայտնվել։